Հաղորդման հովանավորներ. My Energy ընկերություն, Ուռենի ռեստորան, V&V հյուրանոցային համալիր։ Լավ է, ամեն ինչ լավ է, այո, ամեն ինչ լավ է, կգա մի օր, բախտը կգա ու լավ է։ Սիրուն պապի, ձեր կինը ասես գնացեք իմ ամուսնու հետ զրուցեք։ Գամ ձեզ մոտ, լավ։ Ամեն օր եք ստեղ, ամեն օր եք ստեղ։ Հա, վարորդն եմ։ Համ էլ օգնում եք։ Օգնում եմ, բա ինչ անեմ։ Գործի մեջ եք, նորմալ է, հա։ Ինչ եք անում բա հիմա։ Ամեն օր սենց դնում եք, սիրունացնում եք, էտում եք։ Սրանով հնձում եմ էլ։ Բարև ձեզ, հաց էիք ուտում։ Բարի ախորժակ, բա դուք ընդմիջում չեք անում։ Մեկին, եկեք մեր հետ ընդմիջում անենք։ Չէ, ապրեք, ապրեք, դուք հեսա կգնաք կուտեք։ Մի երկու բան պատմեք, գնամ։ Ինչ պատմեմ։ Իա, բա սենց հրաշք տեղում եք, հաստատ լիքը բաներ եղել է։ Դե տուրիստներ գալիս են Շուշուտ։ Հա, տուրիստները գալիս են։ Ոյ, հոնկոց չտրեն։ Ինչ են անում։ Տուրիստների հետ շփվում, բան անում եք։ Չէ, ժամանակ չի լինում։ Բայց ցանկություն կա։ Չէ։ Ցանկություն։ Կինս, դիա, կինս կթողա ես տուրիստի հետ։ Դե տենց շփվել չէ։ Յանի ուղեկցեք, բան։ Հա, թենց որ հարցանում են, բան են կանում։ Իսկ դուք ամբողջ տարածքը ոնգեր գիտեք, ինչը որտեղ է։ Այո, գիտենք։ Հենա այն մեր էկոպարկ էլ ավելի լավ գիտի։ Հա։ Հա։ Իսկ քանի տարի եք այստեղ աշխատում, որ ամեն ինչ գիտեք։ 14։ 14։ Մի բան ասեմ։ Ասա։ Ինձ թվում է դուք անմահ եք լինելու։ Չէ՞։ Նենց Էդ գիտես որ աս մամրի ճկատին բախտ էր գրած, մենին նեխս բզած էր։ Ոչ, ու ձերը ո՞րն է։ Ինչ անեմ։ Խի։ Ինչ եմ խոսում։ Է, խի չխոս, հա։ Դե լավ դե։ Հերիքան ո՞րն է։ Հերիքան չի կարելի։ Էն ասма լեզուն ինչի համար ա, որ խոսանք։ Հո անընդհատ ես չեմ խոսալու։ Էլի։ Խոսում, խոսում, խոսում եմ։ Ուզում եմ ձեզ ճանաչեմ, ձեր հետ շփվեմ։ Լավ էր։ Լավ ասացի։ Համոզեցի, վсё, կարանք խոսանք, ձեր կնոջը համոզել եմ։ Մասնագետ եմ, գնամ քիչ։ Ինչ։ Լեռնիկ։ Պարոն Լեռնիկ, Լսում եմ։ Ուղարկեցին ինձ ձեր մոտ, հերթով շրջում եմ։ Այդ անմահությունը, որ ասացի, յանի որ բնության մեջ եք ամեն օր։ Ինձ թվում է դուք ուրախ կլինեք։ Ուրախ մարդու կյանքն էլ երկար է։ Բայց այնտեղ ասեց ինչ որ խզբզոզ բան ա եղել։ Նայած մարդու ճակատին ոնց ա գրած։ Ձեր ճակատին ոնց ա գրած։ Դե արդեն Աստված գիտի ոնց ա գրել, ես ինչ իմանամ։ Դե իսկան ապրել եք, արդեն պիտի գուշակած լինեիք։ Օրինակ իմը մեկ խզբզում ա, մեկ ուղիղ ա, ցենց կարդիոյի նման ա, էլի։ Հնարավոր չի տենց բան։ Ոնց հնարավոր չի։ Կամ նենց ա, կամ նենց։ Եթե Աստված ճակատին գրում ա, ճակատագիրը, մի ձևի ա։ Ահա։ Վերջ է դա։ Կամ լավը, կամ վատը։ Չէ, տենց չի։ Բա ոնց։ Եկեք վիճենք այդ թեմայի շուրջ։ Չէ։ Նայեք, որ մենակ տենց լիներ, մարդը գիտակցություն չէր ունենա ու որոշելու կարողություն։ Շատ բաներ մենք ենք որոշում, չէ՞, օրինակ մեր կյանքում ինչ լինի, ոնց լինի։ Հա, կան դեպքեր, որ անխուսափելի են։ Ամեն մարդ իր համար որոշում կայացնում, բայց պատահում ա, որ այդ որոշումը սխալ ա, չէ՞։ Հա։ Կարտոշկեն ինչ եղավ։ Ինչ ա, պյուրե ա, ժարիտ։ Խաշած։ Խաշած, էլ լավ ա, առողջարար ա։ Լոռեցու խաշլամեն, էդի ո՞րն ա կարտոշկեն խաշած։ Կարտոշկեն էլ ա, միսն էլ ա, մենակ ու կարտոշկեն չի։ Դե յանի ասում։ Խաշածը խաշած ա, խորովածը խորոված ա, ամեն բան իր տեղն ունի։ Իսկ ձեր ամենասիրած բլյուդը ո՞րն ա։ Խորոված, ձերը խորովածներ, ինչի՞։ Թե ինչ էլ լինի։ Դժվար հարց տվեց։ Խորովածն ու քաշովի արաղը ասում ա։ Ճաշակ է։ Տնական արաղն է։ Տնական, յանի որ քաշած ա, տնական ա։ Հա։ Բա ձերը։ Ես օրինակ շատ եմ սիրում եղինջով ճաշ։ Դες էլ եմ շատ սիրում։ Հա, համով ա, չէ՞։ Հա, բայց մենք եղինջ չենք ասում, մենք բանջար ենք ասում։ Բանջար, եղինջին, վախ, եղինջին բանջար եք ասում։ Հա, մենք Բա մյուսներն էլ են բանջար։ Մենք եղինջը գրականով ա, իսկ մեր բարբառը այդ բանջարն է։ Մենք ընդհանուր խոտերին ասում ենք բանջար։ Մեր գյուղում էլի, հիմա դե ամենտեղ Ձեր գյուղը տարբեր։ ո՞րն ա։ Մերը Բյուրականն ա։ Մերը էն, բան, չոր ցամաք տեղերն ա, էլի։ Համեմատած, համեմատած։ Մեր մոտ աստղերն են շատ։ Ես օրինակ։ Այ, էս կծում են։ Էս ինչ ա էս կծում։ Կծում են, կծում։ Ճանճերն են կծում։ Չէ, մաներ, մոծակներ ա։ Ձեզ էլ են կծում։ Ապա թողում են։ Գնանք, խմում եք, Հաց ուտելու։ սենց արեց։ Իսի հաց ուտելը չի։ Հաց ուտելու։ Ա, չի կարելի ասել։ Հաց ուտելուն։ Գնանք դրանք։ Չէր ուզում իր խոսակցությունը ձայնագրվի, դրա համար տենց ասեց։ Գնանք հաց ուտելու։ Հա ինչ կա դրա մեջ։ Ջուրը ասում խմենք։ Մարդը շոկում ա։ Տես լավ ա։ Տես լավ ա։ Եկել եմ ձեր կարտոշկեն տենամ գնամ։ Ում ես լորվա լեզվը խոսած չես տա։ Լորվանը չի մերը։ Այլա։ Մերը լորվա բարբառը չի։ Հա։ Բարի ախորժակ։ Համեցեք, համեցեք։ Անուշ արեք, լավ հոտեր եք գցել։ Համեցեք։ Չէ, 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 նստեք։ Վառարան էլ ունեք։ Հիմա վառում եք։ Չէ, չէ, չէ։ Էդի մենակ ձմռանը։ Օխ, ինչ լավ ա, չէ, բնության մեջ։ Եկեք կարտոշկա վերցրեք։ Կարտոշկա։ Վարունգ կվերցնեմ։ Կարտոշկա։ Սենց, հացով։ Բա ձեզ։ Մենք ունենք։ Էս հացը շատ ա։ Էս լոռու խաշլամ են։ Մեր կովի պանիրն ա, կի։ Ձեր կովինն ա։ Անկեղծ, հա։ Հա։ Հա, բոլորինս է մեր կովը։ Ա, դե տնից եք բերում, չէ, մեկը։ Հա, բա ինչ անենք, ասա։ Է, շատ լավն ա։ Էս աթոռը նստի։ Բա դուք։ Մեր կոլեկտիվը լավն ա։ Հա, կապված եք իրար հետ։ Այո։ Դե 14 տարի աշխատում եք, ո՞ւր չկապվեք։ Խնդրեմ։ Լավ ա, էլ չէ, էս հերիք ա։ Ինչ համով ա տնական հացը։ Անարատ։ Մուդվի ընտանեկան հյուրանոցը հրավիրում է ձեզ բացահայտելու հանգստի նոր զգացողություններ, հարմարավետ միջավայր, ջերմ հյուրընկալություն, ժամանցի բազմազան հնարավորություններ, լեռների շքեղ տեսարան և անզուգական մաքուր օդ։ V&V, ձեր հասցեն հիշարժան հանգստի։ Մենք ստեղի չենք։ Ես հասկացա ձեր ակցենտից։ Որ գալիս ենք ստեղ, ասում ենք, երեխեքս մի քիչ նայեն, լեզուները բացվի բան։ Հա, ինձանով է լեզուները բացվում։ Էխ, բա սաղ խառն են բարբառները։ Լեզուն լավն է, իրանք հիմի լավ արդեն։ Հա, բայց իմը մաքուր հայերենը չի, երեխեք ջան։ Իմը խոսակցականն է։ Լավն է։ Իմը կենցաղային էլի, տենց մաքուր խոսքն է։ Հա, նկատի։ Հա, իհարկե։ Եկեք, երեխեք, եկեք։ Երեխեք։ Ձեր երեխեքն են։ Հա։ Օրը քանի անգամ եք նայում հաղորդումս։ Արի, Տաթև, դե էլ արի, մերսի ապեր։ Օրը քանի անգամ ա ստիպում նայեք։ Մի երեք հատված հաստատ նայում եմ։ Աստվածներ, Բայց էս հա դե լավ, այդքան չէ, Տաթև է, շատ է, Երեք Հայ խասյաթ հա։ Հա։ Եղավ։ Մերսի շատ։ Հա, ձեզ էլ մերսի։ Լավ եղեք։ Հա, լայքերը չմոռանաք կդնեք։ Չէ, մարդա 3-4 հատ Հա, լայքեր, սրտիկներ, բաները, տենց բաներ։ Մի քիչ Իսրայելի բանն եք, չէ, դուք Խառնուրդ եմ, հա։ Հա, շատ լավ է։ Լավ է, չէ։ Ես էլ եմ ասում Հա, լավ է։ ես ուսումնասիրում եմ շատ, էլի։ Հա, ինձ եք ուսումնասիրում, թե Չէ, չէ, հրեաներին։ չէ, չէ։ Ես հերիք հա ուսումնասիրում եմ, արդեն մի հրեաներին, էլի շատ։ Հրեաներին, հասկացա։ Շատ լավ է։ Յա։ Յա։ Եղավ։ Շատ հաճելի էր։ Շալոմ։ Ձեզ էլ։ Դուք գործը պրծել եք, չնայած ձերը։ Գործը ո՞րն է։ Հա։ Առավոտը գալիս ենք ստի, իրիկունը գնում հետո։ Առավոտը գալի, իրիկունը գնում։ Հետո։ Աչքից չի, ձեզ դուր չի գալ այդքան ձեր գործը։ Չէ, չէ, սա գործ չի։ Բախի չեք փոխում։ Փոխել ենք էլի։ Մե սեփական ոչխարը, որ իմն է, ասի հետո վեր ունեմ փողով։ Այդ պահեմ։ Բայց հետո ինչ ուզում եք վերացնեք։ Չէ, իմ ոչխարը ես պահեմ ու պրծեմ։ Հա, այսինքն ուրիշնը չվերցնեք, տանջանք ա։ Տանջանք ա, բա ինչ։ Ձերը շատ ա։ 160 հատ։ Ոյ, դե էլի շատ։ Միշտ է շատ։ Բա գեղեմն ապրում ես, երկու հատ ոչխարի խաթր։ Հա, յանի գառը դժվար չի, այսինքն, էլի դժվարություն չեք քաշի։ Դժվարություն չեք քաշի։ Դե մի տխրեք։ Դուք սենց հոգնել եք, լիքը մարդ երազում ա, ասում է գնայի, գլուխս անջատեի, մի քիչ այդ դաշտերում քայլեի։ Մենք երանի ենք տալի, դուք էլ հոգնել եք։ Հոգնել ենք, հա, բա ինչ ենք։ Տենց ա, որ ամեն օր նույն գործի մեջ ես լինում։ Ես ուզում եմ մյուս անգամ, որ ձեզ հանդիպեմ, դուք ժպտաք ու ասեք, որ ձեր սիրած գործով եք զբաղվում։ Սա գործ չէ։ Չէ, ձեր սիրած գործը գտնեք։ Հա, էլ այդ ուրիշ ա։ Էդ եմ ասում, մյուս անգամ տենամ ձեզ, արդեն գտած լինեք։ Իսկ ինչ եք սիրում անասնապահությունից դուրս։ Հա, մի նենց գործ էլի, որ շինարարություն էլի, դե չէ, էս ինչ սաղ տարին է անասնապահություն։ Այսինքն ֆիզիկական գործեր եք սիրում։ Ֆիզիկական, հա։ Խի ֆիզիկական։ Դե, Խոհարարություն չեք սիրում։ Չէ, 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 չէ։ Ոսկերչություն։ Խի, ես շատ եմ սիրում երկուսն էլ։ Չտենամ տխուր ձեզ։ Չէ, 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 չէ։ Կջղայնանամ։ Հա, հա, ապրեք, հա։ Չի կարելի տխրել։ Լավ ա էլի, կովիների հետ։ Էսի ձեր փետն ա։ Ուզում ես տամ քեզ։ Ես էլ իմ հաղորդումը ձեզ։ Եկեք մի օր տեղերով փոխվենք։ Գնոք նկարվեք, գնոք ընկնեք մարդկաց ջանին։ Հա, ջան։ Նկարեցիք, հիմա արդեն։ Հա, կգցեմ։ Դուք կգնաք մարդկաց ջանին ընկնեք իմ նման։ Գնաք չամռվեք, որ խոսան ձեր հետ։ Դե մարդ, 1000 մարդ կհանդիպեք։ Սա իմ մասնագիտության գաղտնիքները ասեմ ձեզ։ Ինչ ձևի մարդ ասես կհանդիպեք, պիտի սաղ հետ լեզու գտնեք։ Հասկացաք, պետքա ձեզ միամիտ տեղ պիտի դնեք։ Չէ, չես կարող անել։ Չի լինում, հա։ Չէ, չէ։ Ամեն դեպքում դուք ձեր գործին մնաք, ես իմ։ Գործ չէ։ Ես ինչի մասին եմ խոսում։ Այ ես անիմաստ խոսում եմ, ես հասկացա։ Պետք է ընդամենը նստենք, ասենք։ Ա, այս գործ չի։ 2 րոպե հետո նորից կրկնենք։ Ա, այս գործ չի։ Այս գործ չի։ Ուզում էի հարցնել, կովը ինչքան է հղի լինում, հիշեցի 9 ամիս մարդու պես է լինում։ Հա, 9 ամիս։ 9 ամիս։ Դուք ընդունում եք ծննդաբերություն։ Չէ։ Այդ երևի տներում ամեն մեկը իրա իրանց բա գառնուկների դեպքում։ Հələ գառնուկներն էլ գնում ես տելում ես արդեն գառների տակին։ Արդեն ունեցած են լինում։ Իրանց օգնություն պետք չի։ Չէ, չէ, իրանք։ Լավ է։ Իրանց գառները գնում ես տելում ես գոն հետա։ Գառը քանի բան է միանգամից ունենում։ Կովը դե մի հատ է ունենում։ Չէ, հա, նա խոսքի կարող 3 հատ բերի։ 3 գառ բերի միանգամից։ Լավ է։ Նրանց տեն խոսքի 4 ամիս, համարյա 5 ամիս էլի։ 5 ամիս տևում է։ Հա, 5 ամիս։ Բայց 5 ամիսը մեկ անդադ ունենում են։ Հա, էլի։ 5 ամիսը մեկ զույգվում ունենում են։ Չգիտես ոնց է, նա տարին երկու ծնում է։ Գառը։ Ոչխարը։ Ոչխարը տարին երկու անգամ ծնում է։ Կովը մի անգամ։ Հա։ Կովը մի անգամ։ Լավ է, էլի։ Հա, դա ինչ։ Չէ, տենց իրար հետևից է մի բան, չէ, մի քիչ շունչ քաշեն։ Ծնեն, ծնեն, ծնեն։ Երբ գոք տենաք ոչխարը ծնել է, այ։ Հա, բա էդ։ Էդ էլ գործ չի։ Ախ, չի մի ապրանքա խոսքի։ Բազմանը մեն, ծախը մենք։ Էդ է։ Չեք կապնվում հետները։ Ոնց կապնվում։ Յանի մտերմանաք, չկարենաք ծախեք։ Չէ։ Ա։ Էս գործ չի։ Էդ էլ չի գործ։ Գնացի, լավ եղեք։ Ձեր կովերը գնացին։ Շունիկին էլ տարեք, քնել ա։ Սիրելիներ, սա Տորմակ եկեղեցին է, թվագրվում է 5-ից 6-րդ դար։ Այս պահին, ինչպես տեսնում եք, կիսավեր վիճակում է։ Հիշեցնեմ, որ այստեղ է նկարահանվել Տերն ու ծառան ֆիլմի մի քանի դրվագներ։ Հայաստան անունը տալիս, ժայռի մեջ մի տուն եմ հիշում, ալևոր կամուրջի հոնքին, ծիծառի մի բույն եմ հիշում, թեքված մի մատուռ եմ հիշում, և բերդի տեղահան մի դուռ, ավերակ տաճարի մի վեմ, և բեկված մի սյուն եմ հիշում։ Հիշում եմ լքված մի թոնիր, բերանին մամռոտած մի խուր, մամռոտած որ մի խոռոչում, մասրենու վարսաթափ մի տուն։ Մաքուր օդ, լեռների հիասքանչ տեսարան, շատ համեղ ու բնական սնունդ։ Ուռենի ռեստորան։ Վայր, որը սպասում է ձեզ բաց և փակ հարմարավետ սրահներով, նախատեսված տարատեսակ միջոցառումների համար։ Ուռենի ռեստորան։ Վայր, ուր միշտ հաճելի է վերադառնալ։ Վերջ, սկսում ենք ապրել այսօրվանից։ Ես լավ եմ ապրում։ Ես էլ եմ լավ ապրում։ Այսօր լավ չես ապրում, դու կնիկ չունես։ Սկսենք Չունեմ։ Ես եմ կնիկը։ Ես էլ կնգա կնիկի։ Եթե լսեն է, եթե բան, Կնգա կնիկ եք։ Հա։ Էդ իշ թազա։ Եմ արդ մեծանում արդեն ձեռը մեկնի կնգանը, բա ինչ ան։ Ձեռը, բա մինչև էդ չէ։ Մինչև մեծանալը չմեկնի, հա։ Չէ, էլի մեկնում ա։ Չէ, մենք իրար հետ քյուրուախ որ բան ենք։ Այսօր է։ Վատ է, էդ։ Չէ, այն բանը որ մենք երեխեք ունենք, այ բա ջան։ Հա, էլի, թե չէ քուրո աղբեր պես ամուսնանալն էլ մի բան չի։ Ջահել սերունդ։ Դե մի կես գլխի չեմ նայում, դու բի եք ասում, չէ եք ասում, թե պասան բաներ եք ասում, մեր տանը թե բաները գոյություն չունի, մերը հին, ավանդական, ոնց որ կա, թենց հա։ Ժողովուրդին չասենք, որտեղ ենք գտնվում, մի ժամ խոսում ենք։ Ազի ջան, գտնվում ուրեմն Ուռենի ռեստորանում։ Չէ, սկսենք Լոռու մարզի Հոփարսի գյուղի։ Ուռեն ռեստորանը։ Ռեստորանը համալիր է, շատ ընտիր, սիրուն, անարատ տեղ է։ Ու ամեն ինչ կա, ուտելիք ինչ ուզեք կարաք պատվիրեք։ Չկա էլ ինչ որ հատուկ սահմանափակումներ, ինչ ուզեք կարաք ուտեք։ Ճիշտ է։ Կոկորդիլոսի ոտ։ Փղի ականջ։ Կինը կարա մարդու կյանքը ուտի։ Ամեն ինչ կլի ցավը տան։ Ամեն ինչ կարա։ Է կարա կրճատեք հետո։ Խի, կարևոր բան եք ասում, կինը կարա մարդու կյանքը ուտի։ Դե Հանճարեղ միտք։ Կինը դրա համար ստեղծված։ Բայ մազերը խի սպիտակ է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Դա կոմպլիմենտ չի, դա ճիշտ։ Դու ստեղ պետքա հուզվեիր։ Մեր Լոռին իսկականից Հայաստանի ամենաչքտաղ տեղերից մեկն է։ Այդ տղա դու խմում ես։ Ինչ եմ խմում։ Արաղ։ Չէ։ Չէ։ Դու խմում ես նկարչի դու։ Դե բարով տեսանք։ Մեզ բարի ախորժակ։ Ահա։ Դե սկսեցիք լավ։ Всё։ Ես է դու ուտելուց հետ կողքից հարցերը կտաս, ես կպատասխանեմ։ Էլ պրծավ, այդքան ինչ խոսանք։ Համ սա հաղորդումը ես ու դուք չենք լինելու։ Թող իրանք տոն։ Բացի բարդ մաթեմատիկական այդ բաներից, հավասարումներից, մաթեմատիկա։ Ես էլ չեմ, ես էլ լավ չեմ այդ։ Հայ դե դու գրականություն, պատմություն, աշխարհագրություն։ Վերջացավ։ Ուշ սեմինար չկասու։ Սիրելիներ, ահա այսպիսի հաղորդում ունեցանք Գյուլագարակում։ Ես չեմ հոգնի կրկնելուց, որ ձեզ շատ եմ սիրում եւ շնորհակալ եմ, որ հետևում եք ինձ։ Բայց ամենակարևորը չենք մոռանում։ Բաժանորդագրվում եք մեր YouTube-յան ալիքին, որ դուք ուրախացնեք ինձ, ես ուրախացնեմ ձեզ։ Մուա! Մինչ հանդիպում։ Բայց խնդրում եմ նայեք ինձ սիրուն ա։ Առավոտը սարերում բարև, սարերն ասին բարև, օրս առնեց հոգիս ելավ արևին էլ բարև, բարև, քամին տարից վերև, գրկիր դու ինձ արև, սառնե հոգիս, սառնե։ Հաղորդման հովանավորներ՝ My Energy ընկերություն, Ուռենի ռեստորան, V&V հյուրանոցային համալիր։